Հայկական մշակույթի մի շարք ճյուղերում վիշապը հաճախ հանդիպող կերպար է։ Նա ունի իր հստակ բնավորությունը, արտահայտման սիրելի ձևերը, եղանակները, մոտեցումները։ Մենք հաճախ լսում ենք նաև վիշապաքար ձևակերպումը, բայց հաճախ չենք հասկանում, թե այն ընդհանրապես ինչ է նշանակում եւ խորհրդանշում։ Վերջիվերջո, ինչ վիշապներ, այն էլ Հայաստանում։ Եթե մենք գնանք պատմության խորքերը, առնվազն 5-րդ դարից մենք ունենք վիշապ անվանումը, որը հայկական աշխարհայացքում առնչվում է ձուկ եւ նույնիսկ ցուլ հասկացությունների հետ։ Վիշապաքարը հայկական լեռնաշխարհի ամենահետաքրքրական հնություններից է, որը հանդիպում է հիմնականում հայկական լեռնաշխարհի բարձր գոտիներում, լեռներում, մինչև 3000 մետր ծովի մակերևույթի բարձրության վրա։ Շուրջ 5 մետր բարձրությամբ այս քարերը հենց ժողովրդի կողմից են ստացել վիշապաքար անվանումը։ Գիտեք, վիշապաքարերը որպես երևույթ շատ նման են խաչքարերին։ Իրենք հանդիպում են միայն հայկական լեռնաշխարհի տարածքում։ Հայկական լեռնաշխարհից երբ դուրս է գալիս, վիշապաքարերը այլևս գոյություն չունեն։ Նրանք տարածված են Արևելյան Հայաստանում, Ջավախքում, Թռեխքում, Արևմտյան Հայաստանում, Վանի ավազանում, այսինքն ճիշտ այնպես ինչպես խաչքարերը։ Սա դարձնում է վիշապաքարը մի տեսակ էնդեմիկ երևույթ հայկական լեռնաշխարհի համար։ Ինչպես արդեն նշեցինք, հայկական լեռնաշխարհում իր ուրույն տեղը զբաղեցրած վիշապաքարերը կանգնած դիրքով տեղադրվել են մարդկային բնակավայրերից հեռու, բարձր գոտիներում։ Նրանց դիրքն ու կառուցվածքը ոչ միայն ստեղծում էր բացառիկ պատկեր, այլև նրանք հանդես էին գալիս որպես ուղենիշ շրջապատի համար։ Այ վիշապաքարերի ի հայտ գալու լանդշաֆտը շատ նման է ֆուտբոլի դաշտին։ Իրենք հանդես են գալիս սարահարթերում, ֆուտբոլի դաշտի նման հարթ տարածքներում, որտեղ քարի կուտակումներ չկան, եւ երկրաբանության մեջ այդպիսի տարածքները կոչվում են կրկես։ Գրեթե բոլոր արկա վիշապաքարերի հիմքում բազալտն է եւ անդեզիտը։ Այս նյութերը կարծր հիմք ունեն, ինչի արդյունքում էլ մշակումը չափազանց բարդ է եղել։ Վիշապաքարերի արտաքին մակերևույթին նկատելի են մի շարք սիմվոլներ։ Մի քանի հիմնական պատկերներ կան, դա մորթած ցուլն է, առաջինը, երկրորդը ձկան պատկերագրությունն է, այսինքն տարբեր տիպի ձկներ են իրենց խռիկներով, իրենց մանրամասներով, մեջքային հատվածը, փորի հատվածը եւ այլն։ Կան մոտ 5-6 վիշապաքարեր, որոնց վրա թռչուններ են պատկերված։ Պատկերված է կենաց ծառ եւ կենաց ծառի երկու կողմերում թռչուններ, զույգ թռչուններ, եւ այդ զույգ թռչունները ըստ էության կապ ունեն այդ հին երկվորյակների պաշտամունքի հետ։ Հետաքրքրական է, որ վիշապը որպես հերոս կերպար, երբեմն նաև որպես հակահերոս հանդիպում է հայկական մշակույթի այլ ճյուղերում ևս։ Վիշապը այն կերպարն է, որոնք դատապարտված են, այսպես որը դատապարտված է կրելու չարի մարմնավորումը լինելու ծանր պարտավորությունը։ Այսինքն մենք այսօր բոլորս վիշապին ընկալում ենք որպես չար։ Իր տեսակի մեջ բավական հետաքրքիր կերպար է, որովհետև շատ տարբեր հետաքրքիր մոտիվաշարերում է իրացվում։ Այս երևույթը իր արմատներով կապված է ընդհանուր հնդեվրոպական մշակույթի հետ եւ հնդեվրոպական տարբեր ժողովուրդների ստեղծագործություններում հանդես է գալիս գրեթե նույնական գործառույթներով։ Որպես օծ ինքը երկրային է, այսինքն հողին է կպած, բայց որպես թևավոր էակ արդեն երկնային է դառնում, հետևապես թևեր ստացող օձը, թևավոր վիշապոցը դառնում է երկնքի եւ երկրի միասնության ինչ-որ մի սիմվոլ։ Իր էությամբ եւ բնույթով առանձնահատուկ հերոսը թե հեքիաթներում եւ թե առասպելաբանության մեջ ներկայանում է հիմնականում վիշապամարտի հերոս-վիշապ հակամարտության տեսարանների շնորհիվ։ Այն վիշապը, որ այսպես հեքիաթային այսպիսի մի սյուժե չէ, կա վիշապի հետ կապված հերոսը գնում է ճամփորդելու, ինչ-որ միտեղ պարզվում է, որ վիշապ է հայտնվել, ջրերի ակունքն է փակել, աղջիկներ են նրան տանում եւ նա կլանում է այդ աղջիկներին, որպեսզի ջուր բաց թողնի։ Հերոսը պայքարում է, հաղթում է այդ վիշապին, սպանում է։ Բնականաբար այստեղ վիշապը բացասական է։
Հատկապես այս ջրարգելության հանգամանքը վիշապները միշտ կապված են որևէ ջրային ինչ-որ բանի սյուժե, որևէ ջրային սյուժեի հետ, եւ եթե հիշենք օրինակ ժողովրդական հեքիաթներում կամ նմանատիպ մոտիվների իրացումները Սասնածռեր էպոսի որոշ պատումներում կարող ենք այս տեսակ բան տեսնել, թե ինչպես վիշապը ջրարգել կամ ավելի ուշ տարբերակներում արդեն վիպական որևէ կերպար գալիս է փակում է ջրի ճանապարհը, զոհեր է պահանջում, թագավորի աղջիկն է մնում, նրան բերում են վիշապի մոտ եւ հետո պետք է հայտնվի վիշապամարտիկ հերոսը եւ ազատի այս աղջկան եւ նրան կամուսնանան։ Սյուժետային այս առանձնահատկությունը ստեղծում է վիշապամարտ ամուսնություն երևույթների միջև կուռ կապ եւ իրողությունների այդ հաջորդականությունը տպավորություն է ստեղծում, թե ամուսնության արկայության համար վիշապի դեմ պայքարը պարտադիր պայման է։ Սասնածռեր էպոսում արդեն օրինակ ուշ շրջանի ստեղծագործության մեջ կարող եք տեսնել, որ վիշապը մարմնավորում է այդպես նվաճողներին, թշնամիներին, այլազգիներին, էլի շատ այդպես բացասական հատկանիշներ չեք կարող տեսնել, որովհետեւ ի վերջո այս վիշապ Մսրամելիքը Դավթի խորտ եղբայրն է։ Եվ նրանց կռիվն էլ վիպական այսպես մենամարտ է, նրանք հարվածներ են զիջում միմյանց եւ այլն, այսինքն այսպես շատ բան, արյունախում, բացասական բաներ այդուհանդերձ չենք տեսնում։ Հեքիաթներում արկա է նաև մի յուրօրինակ սյուժետային գիծ, որտեղ վիշապոցը փոխակերպվում է։ Գլխավոր հերոսները ամուսնության շնորհիվ փոխակերպվում են եւ վերածվում մարդու։ Ուրեմն այս սյուժեների ամենահայտնի տիպը այսօր այսպես ավելի լայն ճանաչում է ձեռք բերել գեղեցկուհին եւ հրեշը հեքիաթի տարբերակով, բայց իհարկե այս հեքիաթը ավելի գրական ճանապարհով է զարգացել եւ հետո արդեն ֆիլմարտադրության, այսպես անիմացիոն տարբերակների միջոցով վերջին շրջանում էլ այս Դիսնեյան տարբերակը կարծես գերիշխող է դարձել եւ այդ կենթանակերպ կողակից է այսօր մեր բոլորի կողմից ընկալվում է որպես հրեշ։ Վիշապի էությունը բացահայտվում է նաև մի շարք առասպելներում։ Այդպես վիշապամարտիկ հերոսի ամենացայտուն դրսևորումը թերևս հայ վիպական բանահյուսության առաջին շրջանում այդպես ընդգրկվող Վահագնի առասպելում կարող ենք տեսնել։ Վահագնը իսկապես վիշապամարտիկ հերոս է, թեև բուն 8 տողանի այդ հատվածում, որը մեզ փոխանցել է պատմահար Մովսես Խորենացին, վիշապամարտ չենք տեսնում, բայց այնտեղ լրացնող մի տող կա, որտեղ իմանում ենք, որ Վահագնը տարբեր քաջագործություններ է կատարել եւ նաեւ կռվել է վիշապների դեմ։ Վահագն վիշապաքաղ։ Թերևս այս բնութագրումն ինքնին բացահայտում է չներկայացված վիշապամարտն ու ապացուցում, որ Վահագնը վիշապամարտիկ հերոս է։ Ըստ Մանուկ Աբեղյանի, Վահագնն իր կայծակ թրով իջնում է երկրածին վիշապների մոտ։ Իր իսկ բնութագրմամբ քաղում այնտեղ գտնվող վիշապներին եւ հողը մաքրում հրեշներից։ Ստացվում է, որ ըստ ծագումնաբանության եւ բնույթի վիշապները եւ դրական են եւ բացասական։ Երկրի տակ է գտնվում ստորերկրայքը եւ վիշապին կարող ենք մենք ընկալել որպես ստորերկրայքի բացասական ուժերի կրող, բայց միևնույն ժամանակ երկիրը եւ հողը մեզ տալիս են բուսականություն, ծնունդ են տալիս, ուրեմն նաև դրական է։ Չեն կարող հստակ ասել, թե վիշապը հերոս է, հակահերոս, նայած թե այս երկու պատկերացումների մեջ ինչ ենք տնում։ Եթե հերոս ընկալում ենք այսպես մի փոքր պաթետիկ, հայրենասիրական եւ այլ ուշ շրջանի ընկալումներով, այո, եթե հակահերոս է իհարկե, բայց եթե սրանք ընկալում ենք որպես ընդամենը այս սյուժեի, վիպական սյուժեի գործող անձերի, այս իմաստով, այո, բարոյական ինչ-որ բաներ եթե դնենք, հա, հակահերոս է։ Դա որովհետև հերոսը ամեն դեպքում դրականը, յուրայինը մեր հերոսներն են, էլի։ Եվ որպես չարի սիմվոլ դա դառնում է հերոսի հիմնական փորձությունը։ Հերոսը պետք է սպանի վիշապին, որպեսզի աշխարհում տիրի բարին, որպեսզի հաղթահարվեն չար ուժերը եւ նաեւ որ հերոսը ապացուցի, որ ինքը հերոս է։ Դա այն ամենաբարձ փորձությունն է հերոսի համար, որը որ հաղթահարելու դեպքում արդեն միանշանակ հերոսը իր քաջությունը ապացուցում է։ Եթե վիպական բանահյուսության մեջ վիշապի հիմնական ընկալումը բացասական է, ապա հարց է առաջանում, թե ինչպես է այն ձեռք բերում դրական ընկալում եւ հայտնվում հայկական գորգի վրա։ Ինչ է խորհրդանշում վիշապը ընդհանրապես։ Եթե նայենք մեր ուրեմն գորգերի գեղազարդման, դասական վիշապագորգերի գեղազարդման համակարգում եղած թեմային, նրանց բովանդակությանը, այդտեղ կարելի է տեսնել, որ վիշապը ներկայանում է որպես պահապան, կարծես թե դրախտային պարտեզի պահապան,
որովհետև դասական վիշապագորգերի գեղազարդման համակարգում առաջի հերթին կարևորված է բուսական աշխարհը, այնտեղ խոշոր վարդակներ են, ծաղկանախշեր են, եւ այդ ծաղկանախշերը եւ այդ ամենը կարծես թե հսկում են դրանց անդորը, դրանց հանգիստը, հսկում են վիշապի ոճավորումները։ Մեր վիշապագորգերի գեղազարդման համակարգում դա հստակորեն նկատվում է։ Վիշապը լինելով առասպելական էակ, չունի կանոնակարգված հստակ պատկեր։ Պարզապես խորհրդանիշների միջև որոշակի ընդհանրությունները եւ վիշապանման պատկերները ստեղծել են գորգերում վիշապների ընդհանրական մի կառուցված տեսք։ Ընդհանրում են, որ դա վիշապ է, եղջյուրավոր, ունի գլուխը, ունի պոչը, թեփուկներով, վերջը։ Դա վիշապի պատկեր է։ Բայց ինքը ունի նաև իր երկրաչափականացված պատկերները, զարդերը, եւ դրանք այդքան խոշոր չեն։ Հայկական գորգերում վիշապը չի կարող բացասական նշանակություն ունենալ։ Գորգը ինքը չի կարող իր վրա գրի ինչ որ չար բան, անարդար բան։ Գորգը սրբազնացված տարածք է, ի սկզբանե սրբազնացված տարածք է եղել։ Գորգը մի այնպիսի երևույթ չի, որը ամեն մեկի տան եղել է, ամեն մեկը իրավունք ուներ դրան նույնիսկ նայել, չէ։ Դա սրբազնացված տարածք եղել։ Դրանք կարող էին, այդտեղ կարող էր կանգնել գլխավոր քուրմը, խոսում ենք 5-6 տարի առաջվա համար, այնուհետև վերնախավը, իշխող վերնախավը, թագավորը եւ հազարամյակներ պիտի անցած լինեին, որպեսզի արդեն այն միջին, ավելի ճիշտ, որ նա դառնար վերնախավին հասումի բան։ Ընդհանրացնելով, եթե առանձնացնենք հատկանիշներ այդպես, նույնիսկ մեր այսօրվա պատկերացումներով, բարոյական, էթիկական եւ այլն, չեն կարող ասել, որ վիշապը չար է կամ բարի է եւ այլն, սա ուղղակի կերպար է, բնության ազնվորում է, որը հանդես է գալիս բանահյուսական ստեղծագործություն։ Եվ իսկապես, վիշապը կերպար է, որն արտահայտում է մի ամբողջ ժողովրդի մտածողություն, հավատալիք, վախ։ Արտահայտելով հասարակության մտածելակերպը թե առասպելաբանության, թե գրականության եւ թե մշակույթի ու կենցաղի հարաբերակցման շերտավորումների միջոցով, վիշապը ստանում է չարի ու բարու սահմանված որոշակի սահմանափակումներ եւ ստացվում է, որ վիշապի մասին մեր պատկերացումները երբեմն միակողմանի են եւ ոչ ամբողջական։